Որտեղից ես ինձ ճանաչում? Դե նստած ես եղել? Հա։ Հա։ Ոնց որտեղը բերում եմ, Գևոր։ Ալավ հիշեցի։ Մի տեսակ փոխվել ես, լցվել ես։ Ես գործերդ երևի լավ են, հա։ Չեմ, Արադ ջան, սկի չեմ էր աշխատում։ Ե, ոնց թե չեմ աշխատում, ինձ ասում ես Ռուսաստանում եմ եղել։ Դե մի ժամանակ գնացի, բայց ոչ մի բան չստացվեց, հետ եկա մի քանի շաբաթից։ Ինչ մի քանի շաբաթ, այդ տղա, Արադ ջան, ինձ ասում ես երկար ժամանակ Ռուսաստանում եմ աշխատել։ Արշակ ջան, բա ու՞ չեր ասելու, որ նստած է եղել։ Աթորը քաշի նստիկ, Գևոր։ Մենք հիմա շատ կարևոր բան ունենք քո հետ խոսալու։ Մարադ ջան, ես չգիտեի, որ նստի, Գևոր, նստի։ Ես ամի վախեցի։ Դա այդ մաման քեզ չասես, չգաս իմ սենյակ։ Անժելես, չեմ կարողանում դասավորել։ Ուղեղս անջատված է։ Մինչև քո հետ չխոսեմ, չեմ գնալու։ Դավիթ, հիմա մաման ձայներս լսելու է ու գա։ Հանգիստ եղիր, Անժել։ Մաման հիմա խոհանոցում գործ է անում ու հաստատ չի լսի։ Դե արագ ասա, ինչ ես ասում ու գնա։ Ինչի՞ մամային խաբեցիր։ Ի, չհասկացա։ Դու ինձ ասում ես, որ չես ուզում, որ ճիշտ է իմանա, հիմա էլ ասում ես, ինչի խաբեցի։ Անժել, ասածիս իմաստն է, որ դու պետք է իմ նման ասեիր, պետք է ասեիր, որ ոչ մի բան չի եղել։ Դա սուտ չի։ Դե ճիշտ է, սուտ է, բայց փոքր սուտ է, ոչ թե քոնի նման։ Լսի, Դավիթ, դու մտածում ես, որ մաման քեզ հավատում է, որ դու ասում ես ոչ մի բան չի եղել։ Եթե դու էլ նույն բանն ասեիր, հաստատ կհավատար։ Իսկ ինձ թվում է, որ չէր հավատա։ Թեկուս չհավատար, բայց այդ մեր համար ավելի լավ կլիներ։ Դավիթ, ես քեզ չեմ հասկանում։ Անժել, չես մտածում, որ եթե վաղը մյուս օր մաման գա դպրոցը իմ դասխեկին հարցեր տա, ի՞նչ ա լինելու։ Ավելի լավ չէ լինի, որ դու ի նման ասեիր, ոչ մի բան չի եղել։ Դավիթ, այս բանը մտքովս մենակ էտ անցավ։ Համել գոնե շնորհակալ լինես, դու ես ինձ մեղադրում։ Չես ուզում գնա քո համար ավելի լավ սուտ օրինի։ Քեզ էլ նեղանալու համար պատճառ ա պետք, չէ՞։ Ամեն ինչի մեղավորը դու ես։ Դու ես մեղավոր, որ ես ուտ խոսեցի։ Եթե մաման գա դպրոց ու իմանա, որ տենց բան չի եղել, մենակ քո վրա չի չղայնանալու, իմ վրա էլ ա չղայնանալու։ Դրա համար էլ անկապ սուտ օրինելը փոխարեն ասեր, որ ոչ մի բան էլ չի եղել։ Դավիթ, գնա քո սենյակ, հա։ Գնա։ Կգնամ, Անժել։ Բայց մի բան լավ իմացի։ Եթե մաման եկավ դպրոց ու ամեն ինչ իմացավ, դու ինձանից չնեղանաս։ Այդ քո օրինաց սուտն ա եղել։ Ես իսկ մաման ճիշտը չասեցի։ Ուֆ, քիալիս ինչի չի գալիս։ Գևոր, երբ որ ես քեզ սկսեցի ճանաչել, մի անգամից մտքովս անցավ, որ դու արշակենց խաբել ես, ուսկի երեխու հարազատն էլ չես, բայց Երանի հետի տենց ալներ, չես ամաչում։ Դու ոնց ես քո հարազատ քրոջ երեխու աչքերի մեջ նայում ու հետո գնում արշակենցից փող ուզում, որ այդ երեխուն իրենցից չխելես։ Ես ի՞նչ ես անում, հա, Գևոր։ Փաստորեն հլը մարդիկ կան, որ թքած ունեն, հա, սրբությունների վրա։ Լավ էլի, Մարադ։ Էլ ի՞նչ լավ էլի։ Էլ լավ էլի մնաց, Գևոր։ Ցուտ եմ ասում։ Լսի, այդ երեխեն քեզ հարազատի պես է ընդունել։ Քերի է ընդունել, է։ Հլը բերանով ասա, քերի։
Ես մարդիկ աշխարհի ամենալավ ծնողներն են։ Բայց այդ երեխեն միշտ քո կարիքն ա զգացել։ Այնքան ա զգացել, որ իր ծնողների տնից էլ գնացել է քո հետ ապրում։ Ինչ ես նստել գլուխդ կախ, տղամարդ չես։ Այսինքն ինչ եմ ասում։ Հիմա հարցիս պատասխանի։ Ինչ ես անելու։ Ոնց կասեք, տենց է կանեմ։ Ինչի՞։ Քո սեփական ուղեղը չունես։ Ունեմ, բայց չգիտեմ ինչ անեմ։ Հաստորեն, եթե ես ստեղ չլնեի, պետք է արշակից շարունակեիր փող ուզել, հա՞։ Ես այդ փողը Անժելի համար եմ վերցրել, որ ծախսեմ։ Ծիծաղս եկավ Անժելի համար։ Ես դու գիտես ինչ պատի անեիր։ Գլուխդ պատերով տայիր, երկու կեսը լներ, որ գոնե մի լավ բան անեիր Անժելի համար։ Հետո մեզ խափում, հա՞, ու մեզ խափում։ Գևորգ, արշակը որ այդ փողերը տվելա, ի՞նչ ես արել։ Ո՞նց է։ Ավելի շուտ են տաննա։ Ուղղակի մի քիչ վրից ծախսել եմ։ Անժելի համար ես ծախսել։ Դե ուտելու բաներ էի առել, որ մոտս գար սովոր չմնար։ Բա ինչի արշակին է նույն բանը չէիր ասել։ Որովհետև խափում է։ Ինքը մենակ իր մասին է մտածում։ Չեմ խափում, Արադ։ Հիմա լսի ինչ ես անում։ Ես քո ոչ առողջություն ունեմ, ոչ էլ այդքան ժամանակ, ինչ որ բան բացատրեմ քեզ։ Կանեսեն, ինչ որ հիմա քեզ կասեմ։ Ես փողը գբերում կտամ արշակին։ Վարդան, ասա թող սուս մնա։ Կներես։ Դու այդ փողը կոպեկ առ կոպեկ կբերես ու կտաս արշակին, հասկացա՞ր։ Բայց ել ոչ մի բայց, են ծախսած փողնել հետը, կոպեկ առ կոպեկ։ Հասկացա։ Հետո կգնաս արշակենց տուն, կնայես Անժելի աչքերի մեջ ու ներողություն կխնդրես։ Մարաջան, իսկ ավելի լավ չէ լինի, որ երեխեն չի մանա էլի, որ… Հանգիստ եղի, Արշակ ջան։ Ես դրա համար չեմ ասում, որ Անժելին իմանա, թե իր քեռին ինչ վատն է։ Ներողություն կխնդրես Անժելից ու կասես, որ երկար ժամանակով գնում ես Ռուսաստան ու չգիտես, թե երբ ես հետ գալու։ Բայց ես Ռուսաստան գնալու հնարավորություն չունեմ, Արադ։ Ես քեզ այդ հնարավորությունը կտամ։ Կգնաս Ռուսաստան ու կսկսես նամակներ գրել, որ կարոտում ես, շատ ես կարոտում ու նման բաներ։ Այնքան ժամանակ կգրես, մինչև մեզանից մեկը քեզ չասի հերիքը, հասկացա՞ր։ Հասկացա։ Արշակ ջան, ավելացնելու բան ունես։ Հա, Մարաջ ջան, լիքը բան ունեմ ասելու։ Բայց դե ինչ ասեմ, ինչ էլ ասեմ, մեկը չեմ առաջել, բան չունեմ ավելացնելու։ Դե հիմա կարաս գնաս, Գևոր։ Արշակ, ես այդ փողը վաղ կբերեմ, կտամ քեզ։ Մամ։ Ջան։ Մամ, կարես ես բացատրես, ինչի քերես չի գալիս։ Դե երևի սպաղաց ա, գործ ունի։ Ես չեմ հավատում, որ քերես ենքան սպաղված է, որ ինչ ժամանակ չի կարողանում դրամադրել։ Ինձ թվում ա վատ բան ա եղել, շատ վատ բան։ Իսկ դու ինչ որ բան ես զգում։
Ես զգում եմ, որ քերս էլ ինձ չի սիրում, էլ ինձ չի կարոտում։ Չէ, այդպես չէ։ Չէ, բալես, ոնց կարող է քերս քեզ չսիրի։ Ես չգիտեմ, ինչի չի գալիս, բայց Արշակը Գևորգին ասելա, որ հանգիստ կարող ակա մեր տուն երբ ցանկանա քեզ տեսնելու համար։ Ուրեմն չի ուզում, որ չի գալիս։ Չէ, դա անհնար է, անհնար է։ Դու այնքան լավն ես, որ քո քեռին չի կարող քեզ չկարոտի։ Դուք իմ քեռուն չեք սիրում, չէ՞։ Դե, կարևորը, որ դու ես սիրում ու մենք դեմ չենք, հակառակը կողմ ենք, որ հաճախակի հանդիպեք, շփվեք։ Մամ, իսկ եթե քերս ուզենա, որ մենք մի քանի օր իրար հետ մնանք, դուք համաձայն կլինեք, դեմ չեք լինի։